Tú lo es, eso. Şimdi Lauk'un içi harcına sen vurdun. Şaman günahı. Lauk Liner Genenk mi restoran? Miban bu denk mi bacak kımeyink mi Maksim Gülüşü? Maksim Merraşçı Filip vur hişes. Miyusan kam et sıhalı tur içtas. Maksas vohça. Maksas ka. Բարձրացեց։ Բարև, մենք էլ ուզում էինք դուրս գալ։ Պետք է ամուր լինենք հարազատ։ Տես։ Դուրս գանք ճանապարհին կխոսենք։ Մի րոպե։ Կարպիչ, ասելու բան ունի, որ ճանապարհի բան չի։ Էլ ասելիք չկա, սաղ անելիքը։ Հարազատ թշնամիներին է պետք վերացնել։ Այդ ես եմ քո հարազատ թշնամին։ Բարեկամներ, վերջ տվեք, մորուս էլ հուզված ենք ու ընկնում ենք բարերի ետևից։ Ֆիլիպ, մի խանգարի։ Լսի, Յուրա, ես Ֆիլիպը չեմ, Ֆիլիպը դիվանագետա, գիտի որտեղ ինչ ասի ու ոնց ասի։ Ֆիլիպի ասած ընկերը ոչ ես կողմա, ոչ են կողմ։ Ես կարպիչն եմ ու ասում եմ մարդի ճակատին բաց էի բաց, նայում եմ աչքերին ու շպրտում եմ ճշմարտությունը։ Շպրտիր, կարպիչ, սպասում եմ։ Դու անձինս ինձ սպանելով Մաքսիմ ձեռք բերեցիր մի մեծ թշնամու։ Ինչ ես բարբաջում, Ֆիլիպ, ջերմությունը չափել ես։ Պետք չի անտեղի վիճել։ Այս կարգավիճակը հաշվի առնելով այս անգամ ձայն չեմ անի։ Ֆիլիպ, իսկ դու ջերմությունը չափի ու հաբեր տուրտող ընդունի։ Դու ընտանիքդ համաձայնեցիք աղջկա տալ Մաքսիս նախապես ծրագրելով նրա մահը։ Դետալ առ դետալ դուք ենքան էիք ծրագրել, որ նույնիսկ չթողեցիք որդիս մոտենար աղջկատ։ Ինձ ու ընտանիքիս քո արժինով չչափես, կարպիչ։ Մաներ-մուներ, ժուլիկությունը, գողությունը, թո մարդասպանությունը, հետ քո սվերանը։ Մենակ հետ քո խոսքերի համար արժեք ես վերացնել, բայց կբավարարվեմ սրանով։ Ձենդ! Ես չէի ցանկանա աղջկաս դժբախտացնել, բայց դու շատ մարդկանց արում ես խմել, տղետել քեզնից հետ չի մնացել։ Անմեղ երեխու արումն է թափել, անմեղ մարդա իրա փոխարեն 10 տարի շալակել։ Ես էլ դու էլ երկուս էլ շատ լավ գիտենք ով է սպանել քո որդուն։ Ուսամ դու չես առաջարկել իմ կանդիդատուրան։ Վազի Ֆիլիպ, վազի հետևից, վազի խնդրի, որ քեզ սերցուցակ չմցնի։ Բավականակար պիչ։ Հարազատների մեջ թշնամիներ փնտրելով, իսկական թշնամիներ ձեռք կբերես, խելքի արի։